Լիբանանի մեջ Հայաստանի դեսպան Աշոտ Քոչարյան Լիբանանահայ շարք մը ուսուցիչներու եւ ուսուցչուիներու հանցնեց հուշամեդալ եւ շնորհակալակիրներ, որոնք դրված էին Հայաստանի Կառավարության կողմէ Սպիրկի եւ Գրթության նախարարություններուն առաջարկով։ Ալսկային Աբկարյան վարժարանի դնորենուհի Քեղանի Էթեմեզյան դեսպանին ծերամբ ստացավ Հայաստանի վարչապետի հուշամեդալը, արի քնահանդանք գրթական իր վաստակին։ Իսկ շնորհակալակիրները ստացան Սիբիլիա Մալյան Փաչանյան, Հուրի Ղազարյան, Հասմիկ Դեմիրջյան, Լենա Դերդերյան, Անժել Միսիսյան, Գարո Արաքելյան, Ալիս Բոյաջյան եւ Հայգուհի Շահաբյան։ Իր խոսքի մեջ դեսպան Քոչարյանը ասա, որ Սպիրկի հարցերու նախարար Հրանուշ Հակոբյան մոդեն գեհդեւի Հայաստանի Սպիրկ հարաբերություններուն բարձր կնահատելով գրթական մշակներուն առաքելությունը եւ կորձը։